Թուրքիայի նախագահ ծանր հանդիպում է սպասվում Էրդողանն ու Բայդենը Հռոմում կքննարկեն Արցախյան հարցը։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանն ու ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հանդիպելու են Հռոմում կայանալիք G20-ի գագաթնաժողովի շրջանակներում, որը տեղի է ունենալու հոկտեմբերի 30-ից 31-ն ընկած ժամանակահատվածում։ Այդ մասին հայտնել է Թուրքիայի նախագահի մամուլի խոսնակ Իբրահիմ Քալանը մամուլի ասուլիսի ժամանակ։ Քալանը նշել է, որ հանդիպման ժամանակ երկու նախագահները քննարկելու են երկկողմ հարաբերությունների առանցքային հարցեր, ինչպես նաև տարածաշրջանային մի շարք խնդիրներ, այդ թվում Սիրիայի, Լեռնային Ղարաբաղի, Իրաքի և Լիբիայի հարցերը։ Ավելի վաղ Բումերանգը հայտնել էր, որ Էրդողանը ցանկանում է օգտագործել G20-ի գագաթնաժողովը, որպեսզի համոզի իր ամերիկացի գործընկեր Ջո Բայդենին թույլ տալ Անկարային գնել ամերիկյան ռազմական ինքնաթիռներ, չնայած նրան, որ թուրքական կողմը Ռուսաստանից ձեռք է բերել S-400 Zenit-ի հարթիռային հոպի համակարգեր, ինչը լուրջ ճգնաժամ է առաջացրել թուրք-ամերիկյան հարաբերություններում։ Նյութի աղբյուրը Yerevan Times.com։ Եվ այսպես ուշադրություն, Վրաստանի մասին մի բան ասեմ, քանի չեմ մոռացել։ Վերջին օրերին շատ է խոսվում վրացական գործոնի մասին, կմիանան 3+3-ին, չեն միանա, իբր վրացիներից ենք կախված։ Նախ ռուս-թուրքական Զանգեզուրի միջանցքի պահով։ Այդ միջանցքը ոչ մի գեոքաղաքական նշանակություն չունի, ցանկացած քթացակ ունեցող մարդ դա հասկանում է։ Դա միջանցք չէ, ռուս-թուրքական կածան է, որով փորձում են Վրաստանը մեկուսացնել։ Ռուսաստան-Թուրքիա լոգիստիկան ցանկացած պահի Վրաստանից տեղափոխել այդ կածան։ Մի չխմած պատճառով կփակեն Լարսը, դեմ կտան կածանը։ Բեղիկավոր Իլյուշան նաև փորձում է այդ կածանով մեր Նախիջևանը փրկել։ Այսինքն ռուս-թուրքական միջանցքը այսուհետ կոչեք կածան, ամենաուժգինը խփելու է Վրաստանին։ Վրացիները սա հասկանալով Միշիկո Սահակաշվիլուն հապճեպ բերեցին Վրաստանի և կոնգ-ֆու պանդայի Թայլունգի պես կապեցին բանտում որպես ռուսական սպառնալիք։ Տեսեք, եթե հանկարծ մեզ շատ նեղեք, Վարդերի հեղափոխությունը կկրկնվի, Միշիկոն դուրս կգա։ Մի խոսքով, այժմ ոչ թե մենք ենք վրացիներից կախված, ինչպես անցած 25 տարիներում էր, այլ վրացիների պոչն է մեր ոտքի տակ, առանց մեզ խաղալ չեն կարող։ Նույն վիճակում Իրանն է, Վրաստանն ու Իրանը պետք է Հայաստանին շատ լավ վերաբերվեն, և սա արդար է, 30 տարի մեր շվաքի տակ հանգիստ ապրել են։ Այս իրավիճակում հայկական կողմի ոչ մի դիվանագիտական հմտություն պետք չէ, այժմ բավական է կրկնել հարուստ լեզվի այս կարճ բառերը. Նյետ և իձիցենա, աջ ու ձախ բոլոր այն կողմերին, որոնք ցանկանում են ոտնահարել մեր շահերը։ Ցավոք մեր գեղցի չմոշտիկները սա չեն հասկանում, փորձում են 80-ականների հայ խոպանչու պես կոնյակով գնալ հարցել լուծել, բայց սա արդեն ուրիշ խաղ է։ 7 շրջանները տարածաշրջանային այն փոքրիկ անկյունաքարներ, որի վրա հենվել էին այս գոտու բոլոր մեծ ու փոքր երկրները, այդ քարը գրավել ու պահում էր հայ զինվորը։ Հայ զինվորին թիկունքից ու ճակատից խփեցին, անկյունաքարն ընկավ և տարածաշրջանի բոլոր մեծ ու փոքր երկրները ճակատ-ճակատի հաքան իրար, հիմա մեզ են պարտված համարում։ Մենք էինք թույլը, Ադրբեջանն ու բեղիկավոր բանն է հաղթող։ Հաղթող Ադրբեջանը գետին ընկած որս է, որի համար պայքարում են մի քանի գիշատիչներ։ Մենք պիտի վերադառնանք Թիֆլիս, այդ քաղաքը մերներ ոչ թե պատահականության քմահաճույքով, այլ արդարացի։ Վրացին հային իշխել չի կարող, դա աբսուրդ է։ Պիտի վիրահայության կշիռը մեծանա Վրաստանի իշխանական համակարգում։ Բաքվի ընդհատակ անցած հայությունը շուտով նույնպես կդրսևորի Բաքվից հեռացածները կվերադառնան, դա մեր քաղաքն է։ Թուրքիան մի ուրիշ պատմություն է, գիքորներ, թույն խաղի պարտիա է, ցրիոշ մի արեք, պատմության կապանքներից դուրս եկեք, չգիտեք հարցրեք ասենք։ Նյետ իձիցենա, գրառումը կատարել էր Արա Արայանը իր ֆեյսբուքյան էջում։ Спасибо, Владимир Владимирович. Очень рад видеть вас. Это наша четвертая встреча в этом году. И прежде всего хочу поблагодарить вас за приглашение посетить Москву. Вот такие частые встречи, я думаю, что свидетельствуют о высокой динамике в наших отношениях и об обоюдном понимании важности наших стратегических союзнических отношений. И, конечно же, сейчас у нас в регионе и в целом мире происходят динамичные процессы, и
очень важно, чтобы союзники часто встречались, поговорили, как вы сказали, сверили часы. Конечно, к сожалению, в нашем регионе пока что нельзя говорить о полной стабилизации ситуации. Как вы заметили, конфликт, Нагорно-Карабахский конфликт остается нерешенным, и понятно, что в решении конфликта и вообще в обеспечении безопасности в нашем регионе Россия играет ключевую роль и является сопредседателем Минской группы ОБСЕ. И, конечно же, вот все эти вопросы, они очень важны, ключевые вопросы, и я очень рад этому поводу обсудить с вами вот весь эту, всю эту повестку дня. Спасибо. Պետություն պատվաստանյութից մահացած անձ Հայաստանի Հանրապետությունում չկա, չկա Հայաստանի, այդ ապատեղեկատվություն է, տեսնում եք, դուք հիմա անդիմադիր մամուլի ներկայացուցիչ մի պնդում եք անում, որը չի համապատասխան իրականությանը, եւ դուք դա ոչ Շոր, Հայաստանի Հանրապետությունում պատվաստված անձինք չեն մահանում, եւ նախարարի խորհրդի լրագրող թույլ տվեք, որպեսզի պատգամավորը պատասխանի հարցին։ Ես միջամտեմ ներողություն պարոն Աթան։ Հայաստան չկա պատվաստումից մահացած։ Սա, բայց ֆիքսենք, ես էլ նաև խնդրում եմ 5-րդ տարիքին այս փաստը նույնպես միշտ ֆիքսել։ Հանրության տեղեկացնել, որ Հայաստանում պատվաստանյութից ոչ ոք չի մահացել, որ պատվաստանյութերը մաքսիմալ անվտանգ են, եւ որ մեզ բոլորիս խուսափելու համար մեր հայրենակիցների մահերից պետք է պատվաստվել։ Երբ որ պատվաստանյութերը առաջին անգամ Հայաստանում հայտնվեցին, ես երբ հնարավորություն եղել, պատվաստվել եմ։ Եվ նաև ուզում եմ մի բանի վրա էլ ուշադրություն դարձրել։ Օրինակ, որոնք են այն երկրները, որ օրինակ Հայաստանում համարվում են զարգացած։ Ասենք Դանիան համարվում է զարգացած երկիր, Շվեդիան համարվում է զարգացած երկիր։ Այդ երկրներում պատվաստումների տոկոսը 80-ից ավել է։ Եվ եկեք համաձայնվենք, որ եթե Դանիայի օրինակի համար եմ վերում Դանիան, որը աշխարհի ամենաբարեկեցիկ երկրներից է, եթե Դանիայում բարեկեցիկ են, նշանակում է ինչ-որ բաներ ճիշտ են անում, չէ՞։ Դրամաբանական կլինի մտածել, որ նաև ճիշտ է, որ քաղաքացիների մեծամասնությունը պատվաստված է։ Այսքանով կարելի է լրություն։ Ես իմ կարծիքը հայտնեցի, թե շնորհակալություն։ Ես շատ կարճ էլի եթե թույլ տաք, շատ կարճ։ Իրավական տեսանկյունից տեստավորումը է պատվաստմանը։ Սա ասում ենք նրա համար, որպեսզի բոլոր ունենան հավասար հնարավորություններ, մարդն է որոշում պատվաստվի թե ոչ։ Բժշկական տեսանկյունից պատվաստումը առողջապահության ոլորտի ուղղված միջոցառումը, տեստավորումը պարզապես իրավիճակի արձանագրումը։ Հետևաբար, այո, պետք է պատվաստումը լինի անվճար եւ մնա անվճար, որովհետեւ այն մարդկանց առողջության պահպանման ուղղված պետության պոզիտիվ պարտավորությունների ապահովման նպատակով։ Տեստավորումը ըստ էության որևիցե եղանակով չի բարելավում առողջապահական վիճակը, հետևաբար այն չի կարող դիտարկվել որպես բժշկական առումով հավասարազոր, եւ պետական բյուջեի գումարները, այո, այս տեսանկյունից չպետք է ուղղվեն դրան։ Ինչ վերաբերում է տեստերի գներին, ապա բազում լաբորատորիաներ կան, շուկան ինքնակարգավորվում է, եւ ելնելով նրանից, թե մարդիկ ինչքանով կպատվաստեն, ինչքանով կդիմեն տեստավորման, դրանից ելնելով նաեւ գնահատությունը կպարզի, եթե ինչ որ խնդիր է հայտնաբերել, դա մեզ չէ, հատուկ ինքնավարում առումներ կան ու զբաղվում են դրանով, խնդրում եմ դիմեք իրենց եւ իրենք ձեր հարցերին կպատասխանեն։ Մենք եւս մեկ անգամ կրկնենք, վերադարձենք ԵԽԽՎ-ի լիա